Այս հանձնում ենք Միլուշին, նստենք ու սկսենք։ Ծափահարեք անեք ինձ։ Վիդեոյիդ նկար, մանուն Միլեն, գնա, ինչ ես կանում։ Ծափահարեք անեք ինձ։ Բարի գալուստ։ Էս տան շեֆն ա, խառնվել եք իրար։ Hi, Մոնիկա։ Hi. Hello, hello. How are you? Привет, Անում ջան, արի։ Ծափ տվեք հատ բարձր։ Привет. Էս ինչ երազի մեջ ենք։ Գնացինք ուրեմն։ Թռել ենք պարաշուտով։ Ուր ենք գնում։ Պարաշուտ ենք գնում, նստենք, թռնենք։ Վիդեո եմ նկարում։ Извините, давайте Ժանոց все ходи сюда. այսքան մարդ։ Что? Нет, чуть-чуть, и все. Сейчас. Всё. Брат, կանգնի։ Լավ էր գարնուն։ Մաման առաջին, մաման մեկ էլ, Մասան առաջին անգամ էին թռնում։ Գառնիկն էլ։ Հա, բայց գառնիկի մոտ ամեն ինչ լավ է, իրենց մոտ չէ։ Երեկ Սպրտած իջան։ Լավ է։ Ա, մենք Մահոնի ռեստորան ենք գնացել, ճիշտ է, երկրորդ անգամ էինք գնան, վիդեոներ ունեմ այդտեղից, երկրորդ անգամ էինք գնում, մեզ շատ մի քիչ լավ աշխուժ խոսե։ Լավ, երկրորդ անգամ էինք գնում, մեզ շատ լավ դիմավորեցին, հիմա դուրս ենք եկել ընտանիքով, գնում ենք նախանցած տարի գնացած ռեստորան, այնտեղ շատ էինք հավանել։ Շատ համով բաներ են։ Ստեղի հալվան եմ շատ սիրել ու հաստատ այսօր նորից ուտելու եմ։ Շատ լավն էր։ Ինչպե՞ս է ձեր տրամադրությունը։ Լավ, մարալաս։ Ինչպե՞ս է քո տրամադրությունը։ Հիասքանչ և պատրաստված եմ ուրախանալու։ Ռեստորան է գնում։ Ռեստորան, այո։ Եվ ծնունդ ենք նշելու։ Ում ծնունդն է այսօր։ Ավագյան Մեսրոպի։ Շատ լավ։ Գնանք, գնանք չկորենք, միանանք մեծ ընտանիքին։ Մոնիկան և ընտանիքի մյուս անդամները չեն սիրում ձկնեղեն, կրիվետկա բան։ Նստել են ճաշարանում։ Մենակ իրենք։ Գնանք էսը ցրվենք, որ Վերջապես եկանք լուսավոր կետ ու կարող եք մեր գեղեցիկ դեմքը տեսնել։ Գնանք ստեղ ցրվենք, որ 3 օրից գալիս ենք։ Ես չեմ ուզում այս ժամանակը շուտ վերջանա, չեք պատկերացնի։ Սպայն մեկ է մի շարժին։ Սենց։ Ռեստորանի կողքը չէ, ոնց որ մառոժնիկ էր։ Ռեստորանի կողը չէր։ Որ ռեստորանից ելանք, մի հատ մարդ ասում էր, «Օքեյ, ձեզի յուղեր կնվիրեմ», էդի հա։ Ու ինձ թվում է էդի։ Հա, երևի սենց ինչ բանի հոտ է, իշխանի հոտ եկավ հայկական։ Չէ, ստե Լեոս, Լեյ, դու այսիր մեծ աղջի։ Ես մենակ չեմ, այդ ռեստորանի դիմաց ինչ որ Ինձ սրտի թվում է- նման բան էր գրած։ Ջան, մտանք։ Ինչ է գալի մա։ Լամին Յամալ, Մբապե, Մեսսի։ Այս ռեստորան եք եկել, մահոնի ա, ինչա։ Խնդրում եմ մի հատ գնահատեք տեսքը։ Երկրորդ անգամ ենք մենք գալիս։ Ու ասենք Այստեղ անցած տարի Դավոյի ծնունդ ենք։ Այն մարդուն հիշում եմ։ Դավոյի ծնունդ ենք Շատ նշել, այս սիրուն է։ տարի կնշենք, Հուսանք էլի նույն մարդը մեզ կսպասարկի։ հա, Անետին նայեք, ծիտ։ Երևանից թռչել եկել Եգիպտոս։ Մոնարի կանգնեցի սախի նկարիով։ Ես էլ էի ուզում տենց անեի։ Եկավ գառնիկին նայեք։ Ոնց ապերը դժգոհ է ինչպես միշտ։ Նայ, նայ։ Անցեք, անցեք, ձեզ լավ տեղ ենք բերել։ Տատիկը Յալլա, յալլա։ Նվարդ քուրիկը։ Անուլ, Անուլ։ Հա, անում։ Բարև։ Էս ջուրը վրից տետում անում, էդ ինչ ես արել։ Ջուր եմ արել։ Քրտնել էի։ Անուլ, գնացինք։ Լուսինե։ Անուլի հետ բարձրացա։ Գնացինք։ Здравствуйте. Говорит. Здравствуйте, привет. Я Артур Жан, армянский. Похожий, смотри. Приятно очень. Спасибо, и нам приятно. Մի հատ խնդրում եմ զգացեք ինչ մեծ են ընտանիքը։ Տեղավորվեք, տեղավորվեք, նկարիչը վերջում կգա։ Գնում եմ այս անտերները։ Էս Մի հատ լավ նստենք, տեղավորվենք, պատվեր բան անեն, կնկարեմ սեղանախառը կտենեք։ Ան Տեսեք ինչ առանձնահատուկ ձևով են բերում մատուցում այստեղ։ Վաու։ Նենց հավես է, չեք պատկերացնի։ Ջանե։ Խնդրում եմ զգացեք, էս ինչ սեղան է, ասենք, որ մի հատ ոնց որ են, որ ասում են 7 որդով նստած նկարելով չենք պրծում։ Պրծում չունեմ։ Լսեք ում երգն են դրել։ Այդ քո սև սև աչերը ու քո անուշ պաչերը հիշեցնում են քո սերը, քո սերը, քո սերը, սև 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 աչերը ու քո անուշ պաչերը հիշեցնում են քո սերը, քո սերը, քո սերը։ Քանի որ ինձ ոչ մեկ չի նկարում, գոնե ես ինձ նկարեմ։ Դուք պետք է տնաք Միլենան ինչքան ա ուտում ու ոնց ա ուտում։ Ես իրան միշտ առաջարկել եմ, ինքը հաստատ կարա մի հատ էջ բացես ու ցույց տաս մարդկանց, թե դու ոնց ես ուտում, բոլորի ախորժակը կբաց։ Մի հատ սել է նայեք, ափսեն նայեք։ Ասում եմ ոնց որ դու քիչ ուտող ես։ Зарядка չկա։ Պապայի ծնունդը նշեցինք, ճիշտ է, իրական իր ծնունդը չէր, բայց ասացինք, որ ծնունդն է, տորթով, բանով բերեցին։ Ժանե! Զարմացել է, ես արի ծնունդը։ 6 7։ Փորձեցինք հալվա։ Հա, ճիշտ է, Ինձ դուր հալվան չեկավ։ իրանց թեյով շատ, ես շատ եմ սիրել, հավանել եմ, շատ լավն էր։ Հալվաներն էի ասում, այնքան լավն են, չեք պատկերացնի։ Շատ լավն են այս հալվաները, խոսքերն ավելորդ են։ Յալի, յալի, յալի։ Տեսեք, հիմա էլ չայերը բերեցին, լցնում են։ Շատ համով է ստեղ ամեն ինչը։ Բա որ ստեղ լինեք հոտը զգաք, հոտը, էս մեր ախպերը անընդհատ բարևներ ա ուղարկում։ Հեսա տեսեք էս չայը, ոնց ա գնում էն հալվայի հետ։ Նկարում եմ։ Էս տորտն ա։ Երևում ա ոնց չեք հավանը։ Համարյա բան չմնաց։ Բեր, մեզ է բեր, եղբայր։ Էս էլ տորթ էլ են բերել։ Հələ տոր, հələ տոր այդ բանը։ Ջոգի, որ այս մեկը լեզուս սովի կասել։ Բանը հələ միացրա։ Միացրա։ Ջոգին, որ են մի տորթը, ա, դե բերանը ծփի որ խոսեմ։ Ջոգին, որ են մի տորթը ես ռուսոն տվինք, ասին ես է բերեն, որ հերիք հասնի մեզ։ Կերան, խմեցին։ Հիմա էլ կերան, Լուսինե, վերցրու հեռախոսդ։ Կերան, խմեցին, հիմա էլ դուրս են եկել, նկար բան են անում, սենց հավաքվել են։ Տեսնենք ինչ են անում, հեսա երևի առևտուր բան կանեն։ Մտնենք, տեսնենք ինչ են առնում։ Այսօր ես լավ ակտիվ եմ, ուզում եմ վիդեոներ անեմ։ Սուվենիրների բան են եկել։ Է ասում սուվենիրներ։ Չնայած հա, էս է։ Ոնց բաներ է կան։ Պահել է, նկարում եմ, քանի դեռ չի անջատվել հեռախոսը։ Ուզում եք ձեզ էլ առնեմ։ Տեսեք, ինչեր են նվեր տվել այդ խանութում։ Էսի պապայի հա։ Հələ մի հատ նայեք։ Օղ ջրափղեր ա, որ ձեռը ֆռում ա։ 55 դոլար ավետի։ Մի հատ փորձարկում ենք, տեսնենք ինչպեսին է համը։ Սովորական պեչենյե ա։ Բա ինչ էիր ուզում։ Ասեմ ինչ որ առանձնահատուկ համ չկա։ Ալնուն, շաքար, ջուր։ Էն բանի անունը Nesquik էր։ Էն որ սենց քառակուսի շատ լավ պեչենիներ էր էս վերջերս։ Այ լավ է։ Որ գնանք Հայաստան, արժի առնել փորձել։ Անուն, ինչ ես անում։ Ինչ ես անում։ Ոսի բան։ Մի հատ հոպ արա էլի։ Մի պահ։ Երկու վայրկյան։ Զես։ Իր ալիքին ընդհանրապես չբալանացան։ Ախ, վառված ա թևս, ախ, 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 ախ։ Նորմալ մարդ։ Ճիշտ ա։ Մարդկանց հետ։ Ստեղ ծանոթացել ենք Աբդուլիս։ Աբդուլի հետ։ Կդնես մի հատ նկարը։ Հա, Աբդուլի հետ նկարվել ենք, Էլ ով էր։ նկար կդնենք։ Յուսեֆ, Յուսեֆ։ Յուսեֆ։ Յուսեֆի հետ ենք ծանոթացել, ինքը պլյաժում է աշխատում։ Մուհամեդի հետ ենք ծանոթացել, ինքը վարորդ է։ Ծանոթացել։ Հա, լավ, ծանոթացել եմ։ Ինքը շատ լավ ռուսերեն է խոսում, մենք իր հետ ռուսերեն ենք շփվում։ Ես էլի։ Ադելի հետ ենք ծանոթացել, մի քիչ ռուսերեն է խոսում, մի քիչ անգլերեն։ Մի քիչ գեժոտ։ Ստե սաղի մոտ տարածա։ Я не такая, я вот такая։ Մեռի իրանց պահն ա, լուրջ եմ ասում։ Ես ամենաշատը Աբդուլին եմ հավանում։ Վերջին օրով գնացել ենք վերջապես ջիմն ենք տեսել, մի քանի բան ենք արել, Աբդուլը մեզ վիդեոներ արել, կտեղադրենք։ Աբդուլը մեզ բերել ա սպորտզալն ա ցույց տալի։ Եկել ենք ուղղակի նայենք։ Բայց ասենք ստե ով կարա բան անի։ Արա լուս։ Այ Աբդուլ։ Միակ նկարող, բլոգեր, մոնտաժող, ամեն ինչը ես եմ այս ընտանիքի։ Ձրի։